Եվ Գառնիկը Դանելյան, գնանք գյուղացիներին տեսնենք, բարևտանք, հրաժեշտ առնենք, իրենց հետ խոսենք, մի քանի րոպե հասկանանք ինչը վիճակը, թողնենք եւ գնանք։ Ի վերջո օրերով ապրել ենք միասին, մարդիկ միայնակ չզգան որևէ ձևով, սակայն մեր հրաշալի եւ ամրակուռ ոստիկանությունը, հայրենիքը պաշտպանող հրաշալի անձնակազմը, կարծում եմ, որ մնացել ենք իրենց ողորմությանը, հիմա լավ են զգում իրենց ասելով ոչ, չեք կարող գնալ։ Շատ բարի, մենք խոսենք մեր ժողովրդի հետ, ճամփ են փակեք, մի թողեք, ո՞վ է գնում, ո՞վ է փակեք։ Իրենք Շատ սիրով ասա անպայման կտեսնվենք, մենք ենք ձեզ, անպայման բոլորին փոխանցի մեր, ողջունները, սերը, գնահատանքը, ինչ որ տեսնենք։ Այստեղ իրարանցում է, ոստիկանները թույլ չտվեցին Բագրատ Սրբազանին, Գառնիկ Դանիելյանին և Սուրենին մուտ գործել Կիրանց, և հիմա քաղաքացիներն իրենք փակում են ճանապարհը մյուս մեքենաների առջև։ Ոստիկաններին չեմ ասում, այն Խաջարի մարտիկներին վերի էշելոններում գտնվող։ Այդ եք։ Անում եք այն, ինչ որ պետք չի բերել։ Մարտային որևէ բան չկա, տար չկա, գոյություն չկա։ Մի հատ թեթև պաշտոնի վրա եք, լավ եք ասում, պին մնացեք, ուրեմն շատ բարև եք։ Ի՞նչ էի ասում, ընդհանրապես երկար չի մնացել։ Ուզում էիք գնայիք ու որ չթողեցին։ Երկար չի մնացել, բարև եք, բոլորն ապրեք։ Եվ մեր խնդրանքն էր, որպեսզի գնանք մարկային այն, պարզ, առանց որևէ բանի, տեսնելու, ողջունելու, գնահատանքը հայտնելու, մեր շնորհակալությունը ասելու այս պահին և մեկնելու, բայց ահավասիկ պատնեշը, ուզեք միշտ ճանապարհներով կգնանք անելու, բայց մենք չենք, մենք ողեկով չենք գնալու մեր ողեկով, կարիք չկա։ Եթե Կիրանցի ժողովուրդը տեսնելու է սա, բոլորիդ ներսերն ու գնահատանքը, պատրաստ տվեք, քաջ եղեք, պին տվեք, որևէ խնդիր չկա, ես Սուրենը, Գառնիկը ուզում ենք այսօր գալ ձեզ տեսնել, շնորհակալություն հայտնեմ, բայց այսպես է իրավիճակը։ Կարիքից բացի, անկեղծ եմ ասում, 15 օր այդ մարդկանցին ապրել են։ Այո։ Զուտ պարզ մարդկանցին ոչ մի բան ասելու արձկա ոչ էլ չկա։ Բացատրի չկա, երեք օր պիտի գնանք այն ճանչերը ստեղ։ Դե ոչինչ, լավ։ Ես օրինակ բժշկական պարագաներով պատրաստ եկել եմ, միգուցե ինչ որ մեկին բժշկական բուժօգնություն ապրեք ստա։ Դա հիմա խնդիր չի։ Այսպես են ուզում, այսպես կստանա, այսպես կլինի։ Սրբազան, բայց մեր Կիրանցում ներողություն։
Կարծեմ թողնում են իրենց, գիրանցի պասպորտով հիմա մարդիկ կան, գիրանցի անձնագրով, այսօր շուտով ոսկե փարի կլինի, բաղանիցի կլինի, ամեն գյուղ ու քաղաք իր անձնագիրը ունենա շուտով, կարծեմ գիրանցի անձնագրով մարդիկ թողնում են դուրս գան մեզ, կարծեմ, եթե չգիտեմ, բավական հասկացելի մարդիկ կլինի, ամեն դեպքում, շատ բարի, ժողովուրդ։ Հայտարարություն ասել։ Դե արձանագրեցինք այս իրավիճակը, խնդիր չկա։ Դասական շրջապատում է, ոչ նա խոսքը։ Դասական շրջապատում, ուրիշ ոչ մի բան։ Շատ բարի։ Եղավ։ Սխազան, իսկ միգուցե ևս մեկ անգամ ասել մեր դուզ բնակիչ մարզերի դան Երևան գարնել։ Մեր այսօրվա առանց երկրորդ, երրորդ, տասներորդ, քսաներորդ մտքի։ Մենք մարդկայինորեն ասում եմ, ոգևոր իմաստով ասում, բոլոր առում են, իրենք նախ անօրինական են գործում։ Գևոր Դանելյանի երեկվա, բերեք ես կարդամ, էլի եթե կարելի է։ Թող լսեն ոստիկանությունը։ Ուրեմն Բրեք, մի րոպե հանգիս մնացեք, սա անթերցում եմ, Եվան եմ։ Ուրեմն Գևոր Դանելյանը մեր նախկին արդարադատության նախարարն է, Սամարակության դատարանի դատավոր, այսինքն մեր երկրի լավագույն իրավաբաններին, իրավաբանների չէ, իրավաբանը, որը բազմաթիվ մարդկանց դասավանդել է նաև։ Ուրեմն ասեմ, ավելի անհեթեթ ու բացահայտ ապօրինի պատճառաբանություն, քան այսպես կոչված հատուկ միջոցառումների պատրվակով ժողովրդի այցելությունը, Բագրատ Սրբազանի այցելությունը Գիրանց գյուղ արգելելն է, դժվար է պատկերացնել։ Զավեշն այն է, որ ոստիկանության մասին օրենքը վերջին շրջանում պարբերաբար բարելավվում է, ինչի մասին բարեխղճորեն զեկույցներ են ուղարկվում միջազգային կառույցներին, բայց դա չի խանգարում, որ ներկա գործելաոճը էլ ավելի հեռանա տարական իրավակարգից։ Այդ օրենքի 24-րդ և 25-րդ հոդվածները, որոնք սահմանում են հատուկ միջոցառումների դեպքում որոշակի սահմանափակումներ, հեռավոր աղերսներ անգամ չունեն հոգևոր առաջնորդի մուտքը որևէ բնակավայր արգելելու հետ։ Իսկ տարածքի որոշ հատվածների շրջափակումը վերաբերում է բոլորին, քանզի վտանգի առկայությունը անընդհանուր է։ Իդեպ գործող օրենքով հոգևոր սպասավորի մուտքը ազատ է անգամ ազատազրկման վայր է։ Եթե հատուկ միջոցառումները վերաբերում են հերթական սահմանային նշաններ տեղադրելու կամ ականաձևման աշխատանքներ, իսկ այդպիսի ցավոք առկա են, ապա դրանք ևս ապօրինի են, քանզի այդպիսի աշխատանքներ թույլատրվում են միայն համապատասխան միջազգային պայմանագիրը խորհրդարանում վավերացնելուց հետո։ Սահմանադրությունը խորհրդարանն արդեն իսկ կատարված փարտի առաջ կանգնեցնելու ըստ այդմ էլ պոստ-ֆակտում ընթացակարգ չի նախատեսել։ Իրավաբանության դոկտոր։ Դա Թուրքի խաղի բռողները գնացին ականաձևով։ Սա էլ ուղղակի արձանագրեմ։
Դե լավ, քանի սեր բերեցնեն եկել են, եկել կանգնեն։ Ուզում են գնալ անկեր։ Տղեր եկեք։ Քանի եկել եք, մոտեցեք։ Քյալ գուրա։ Այսօր քուլեք, թողեք այդ բանը։ Եկել են դիմավորը երբ բարև են ուզում կա։ Մենք էլ կանգնենք։ Էլի միստեմ եկինք։ Ասում եմ մենք խաղաղ ենք մեր լեռների պես, դու կողմերի պես խուժեցիք վայրակ, հիմա ես վիճակը։ Եկեք տղեք, եկեք, քանի եկել եք, եկեք, գոնե մի հատ բարև տանք ձեզ առավոտով։ Եկեք, կարող եմ ես էլ ասեք կերակ, եկեք, եկեք։ Վրեժ լուծողներ ձեր սեփական ժողովրդից ողջապուզ եք ամփոփել։ Բարի լույս։ Արցախական պաշտորել եք ցանկանում գողացնել հա։ Մենք երեքերս, ես, պարոն Սուրեն Պետրոսյանը եւ մեր պատգամավոր Գառնիկ Դանելյանը ուզում ենք գնալ ժողովրդին տեսնել մարդկային օրեն, հոգևոր իմաստով, քանի ապրել ենք, իրենց հացն ենք կերել, ջուն ենք խմել, հետները գիշերներ ենք լուսացրել, զուտ, նաև հասկանալու ո՞նց են, վիճակները ո՞նց է այս մարդկանց, ինչպես են, եւ մեր ահռելի եւ ամեհի ահասարսուռ ոստիկանությունը, որ հիմա այստեղ կանգնել, թուրքերը 6 կիլոմետր նահանջել են, պաշտոնյաների նկատի ունեմ, ոչ թե մեր տղաները։ Որոշեցին, որ այդ ողորմությունը մեզ չպետք է անեն։ Մենք էլ պարզ գնալու ենք 5 րոպե, 10 րոպե տեսնենք, ուղղակի ուրիշ բան չկա։ Անկեղծ ասեմ, ուրիշ բան չկա։ Սեփական ընտեղ ասում են, ականաձեռնում են իրականացում եւ մարդկանց անվտանգության նկատառումներով այդ ճանապարհը թողնում։ Նկատի ունեք տեղացիներին։ Դերի բանօրինական է դա։ Մեր տեղաշարժը արգել է, մենք բան չեն, ոչ ականապարտ դաշտ ենք մտնում։ Ոչ որևէ բան ենք անում, գնում ենք այն տարածքի գյուղին, ժողովրդը որտեղ կա, բարև տանք հետ գանք, ասենք շնորհակալություն են հացի ջրի։ Այդ մարդիկ մեզ խնամել են։ Հասկանում եք, մայրիկ ունենք այնտեղ, մեծ մայրիկ ունենք, Լենատատիկ ունենք։ Իսկ տեղեկություն ունեք, աշխատանքներ արվել են գյուղում, ականաձեռնում։ Ինչ է հետաքրքրում։ Ստակրավորները մտել են տարածքի տեք։ Չենք իմանում, ոքան գախնեք, ոքան է մտածում եմ, մտածում եմ, հետո նայեք, ոչ մի այն չեմ թողնում գնալը, խնդրում եմ այնտեղ էլ նկարեք այն զորքը հետևի, սև զորքը։ Մարի քանի շերտապատում, երեք մարդ ուտամելը պտի անցնի, եսեք քանի ոստիկանական պատտեշտ եք կա։ Բարի լույս ձեզ։ 5 շերտ պաշտպանություն է, 5 շերտ։ Զուտ պարզ, գնալու տեսնելու հասկանալու, ուրիշ բան երեքով, մարդը պատգամավորները հոգևորում են, ստրինել ապրել են, չէ այդ մարդկանց հետ, հիմա մարդում ու չեն կարող չեն, թող իրենք էլ կարող, սենց 100 հոգով 200 հոգով ուղեկցեն գնանք, արևտան գանք, բայց ուզում ենք հեռանալ նաև, քանի է սևեր եկա, մենք ինձ ասեցին չեմ գնա, դե լավ, եկել եք, ինչ, եկեք։